Հանրայինի եթերում եղանակի ժամն է, ես Գագիկ Սուրենյանն եմ, բարև ձեզ։ Հյուսիս-արևմուտքից ցուրտ օդային հոսանքների ներթափանցման պայմանավորված հոկտեմբերի 10-ից 11-ին հանրապետության ողջ տարածքում այս օրերի համեմատ օդի ջերմաստիճանը կնվազի 5-ից 7 աստիճանով և կմոտենա կլիմայական նորմային։ Հոկտեմբերի 8-ին մեր երկիրը կշարունակի գտնվել հարավից արևադարձային լայնություններից ներթափանցող տաք օդային հոսանքների ազդեցության գոտում, որոնք, ինչպես նշեցի, հոկտեմբերի 10-ից կնահանջեն, իրենց տեղը զիջելով հյուսիս-արևմուտքից ներթափանցող համեմատաբար ցուրտ օդային հոսանքներին։ Արբանյակային լուսանկարը ցույց է տալիս, որ հանրապետության ողջ տարածքում պարզ երկինքը պահպանվում է։ Այսպիսով, այսօր գիշերը և վաղը ցերեկային ժամերին հանրապետության ողջ տարածքում սպասվում է առանց տեղումների եղանակ, տարվա այս ժամանակահատվածի համար անոմալ բարձր ջերմային ֆոնը դեռևս կպահպանվի։ Այժմ տեսնենք, թե ինչ ջերմային ֆոն է սպասվում հանրապետության տարբեր գոտիներում։ Շիրակի մարզում գիշերը կգրանցվի 4-ից 9, ցերեկը 22-ից 27 աստիճան տաքություն։ Կոտայքի լեռնային գոտիներում այս գիշեր պետք է սպասել 3-ից 8, ցերեկը 21-ից 25, նախալեռնային հատվածներում գիշերը 11-ից 13, ցերեկը 26-ից 28 աստիճան տաքություն։ Գեղարքունիքում այս գիշեր սպասվում է 4-ից 9, ցերեկը 22-ից 25 աստիճան տաքություն։ Լոռիում գիշերը պետք է սպասել 10-ից 14, ցերեկը 24-ից 27։ Տավուշի նախալեռնային հատվածներում գիշերը 9-ից 13, ցերեկը 22-ից 25 և Տավուշի հովտային գոտում գիշերը 13-ից 16, ցերեկը 25-ից 28 աստիճան տաքություն։ Արագածոտնի լեռնային գոտիներում այս գիշեր սպասվում է 3-ից 7, ցերեկը 21-ից 24, նախալեռնային հատվածներում գիշերը 10-ից 13, ցերեկը 25-ից 30 աստիճան տաքություն։ Արարատյան դաշտում ամռանը բնորոշ ջերմային ֆոն է, Արարատի նախալեռներում գիշերը սպասվում է 10-ից 13, ցերեկը 26-ից 30, Արարատի ցածրադիր գոտում գիշերը 11-ից 14, ցերեկը 29-ից 31 և Արմավիրի մարզում գիշերը 10-ից 13, ցերեկը 29-ից 31 աստիճան տաքություն։ Վայոց ձորի լեռնային գոտիներում գիշերը սպասվում է 4-ից 8, ցերեկը 22-ից 26, շատ տաք է նաև նախալեռներում, գիշերը սպասվում է 10-ից 14, ցերեկը 29-ից 31 աստիճան տաքություն։ Ջերմաստիճանը անոմալ բարձր է նաև Սյունիքի մարզում։ Լեռնային գոտիներում գիշերը կգրանցվի 3-ից 7, ցերեկը 21-ից 24, նախալեռնային հատվածներում գիշերը 5-ից 9, ցերեկը 22-ից 26 և հովտային գոտում գիշերը 12-ից 15, ցերեկը 28-ից 30 աստիճան տաքություն։ Երևանում սպասվում է պարզ երկինք, առանց տեղումների եղանակ։ Այս գիշեր մայրաքաղաքում կգրանցվի 12-ից 14, ցերեկը 28-ից 30 աստիճան տաքություն։ Սրանք էին օդերևութաբանական վերջին վերլուծությունները և կանխատեսումները, կհանդիպենք վաղը։